Չինաստանի արտգործ նախարարությունը հայտնում է, որ ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփի նախաձեռնությամբ այսօր հեռախոսազրույց է տեղի ունեցել ԱՄՆ-ի և Չինաստանի նախագահների միջև։ Զրուցակիցները քննարկել են կորեական թերակղզու իրավիճակը։ Արտգործնախարարության մամուլի խոսնակ Լու Կանգի փոխանցումը Չինաստանի նախագահ Սի Ցինփինը ԱՄՆ-ի նախագահին ասել է, որ կորեական թերակղզու լարվածությունը պետք է կարգավորվի միայն խաղաղ միջոցներով։ Նախագահները քննարկել են նաև Սիրիայի հակամարտության քաղաքական կարգավորման խնդիրը, ասել է արտգործնախարարության խոսնակը։ Նշենք, որ այսօրվա հեռախոսազրույցից մեկ շաբաթ առաջ Դոնալդ Թրամփը և Սի Ցինփինը հանդիպել էին Ֆլորիդայում։ Թուրքիայի ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուն այսօր ասել է, թե նախորդին Դիարբեքիրում իրականացված պայթյունը ահաբեկչական հարձակում էր։ Tabii arkadaşlarımız acaba bu tamirden mi oldu? Haber Türkî հարցադրություն ներքին գործերի նախարարն ասել է, թե պայթյունը իրականացվել է ոստիկանական բաժանմունքի տակ փորված թունելում։ Պայթյունի հետևանքով 3 մարդ է զոհվել։ Թուրքիայի հարավարևելքում քուրդ զինյալները հաճախ են հարձակումներ իրականացնում Թուրքիայի զինվորականների և ոստիկանական ուժերի դեմ։ Ուկրաինան պնդում է իր դիրքորոշումը, որ Եվրատեսիլի մրցույթին Ռուսաստանի ներկայացուցչին չեն թույլատրի մասնակցելու, եթե նա խախտել է ուկրաինական օրենքը։ Այս մասին փոխվարչապետ Վյաչեսլավ Կիրիլենկոն ասել է այն համերգասրահում, որտեղ անցկացվելու է Եվրատեսիլ 2017-ը։ Մենք գտնվում ենք Եվրոբաչենիա 2017 ողնեմ խոդում։ Կիևի միջազգային ցուցահանդեսների կենտրոնի դահլիճում կատարվում են արդիականացման վերջին աշխատանքները։ Փոխվարչապետը այստեղ հրավիրված լրատվամիջոցներին ասել է, թե Ուկրաինան պատրաստ է ընդունելու Եվրատեսիլի բոլոր 43 մասնակիցներին, սակայն ոչ մեկը չպետք է կոնֆլիկտ ունենա ուկրաինական օրենսդրության հետ։ Այս հարցում Ուկրաինայի դիրքորոշումը մնում է անփոփոխ, ընդգծել է նա։ Але такого, який не порушував ուկրաինսկե զակոնոդավստը։ Հիշեցնեմ, ավելի վաղ Ուկրաինան հայտարարել էր, որ Ղրիմ այցելած երկիշներին չի թույլատրի մասնակցելու Կիևում կայանալիք Եվրատեսիլի մրցույթին։ Ուզբեկստանի իշխանությունները երկրի սոցիալ-տնտեսական վիճակը բարելավելու նպատակով որոշել են 2 միլիոն ընտանիքներին հավեր և լիմոնի ծառի տանկիներ բաժանել։ Կառավարության պատկերացմամբ այս նախաձեռնությունը կօգնի կրճատելու գործազրկությունը, շատ ընտանիքների թույլ կտա ոչ միայն իրենց ապահովել, այլև վաճառքի հանել ավելցուկը։ Ուզբեկստանի բնակչության 70%-ը ապրում է գյուղական վայրերում, նրանցից 100 հազարավորները գործազուրկ են։ Աղքատ ընտանիքներին հավերը և լիմոնի տանկինները անվճար են բաժանվելու, իսկ մյուսներին այն տրվելու է վարկի ձևով։ Ագրարային քոլեջի շրջանավարտ Գյուլսարա Խազանովան տարվա սկզբից 300 հավ է գնել։ Ամեն օր ես 250-ից 260 ձու եմ ստանում և վաճառում 110 000 սումով, դա մոտավորապես 1800 ռուբլի է։ Հայտնել է նա, նշելով, որ պլանավորում է շուտ փակել վարկը և անմիջապես նորը վերցնել զարգացնելու համար իր տնտեսությունը։